Բայց սա իմ համար է, չէ՞։ Պարոն Ծառուկյան, կարող ենք իմանալ ձեր վարչապետի թեկնածուն ով է լինելու։ Լավ, Գեղեցկուհի ջան, սաղին շատ հարգում, սիրում եմ, բայց այսօր ես եկել եմ դատի, դուք ինչ վարչապետ, ինչ թողեք գնամ դատի վերջացնեմ, Հարությունը սպասում է։ Հարության ցավը տանեմ, սաղ կասեմ, հիմա 3-ը չէ, արդեն 4-ն են դառել։ Հանգիստ եղեք։ Հնարավոր է գործող իշխանության հետ համագործակցեք։ Բացառված է, ուրիշ բան ունեք հարցնել։ Ընդդիմության շանսը։ Այսօր տապանում որ ուժերն են վերջնական ըստ քաղաքական Նոյան տապանում որ ուժերն են մեկտեղվել։ Ուժերով չեմ կարող ասել, բայց անհատական շուտով կասեմ։ Հիմա թողեք գնամ դատի, ես ուշամ նեղություն կընկնես։ Կընկնեք, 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 կընկնեք։ Ավարտվել է, հստակ է ամեն ինչ, որ ուժերի հետ եք։